Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է եւ այժմ մենք զրուցելու ենք քրիստոնյա ժողովարական կուսակցության նախագահ քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Բարոյս պարոն Շիրինյան, շնորհակալ եմ, որ այսօր եւս ընդունել եք հրավերը։ Պարոն Շիրինյան, Փաշինյանը ուղերձով կրկին անգամ դիմել է հանրությանը եւ նորից խոսել պատմական Հայաստան, իրական Հայաստանի մասին։ Քանի որ Փաշինյանը ակնարկներով է երբեմն խոսում, օրինակներ է բերում եւ ուղիղ երբեմն ուղիղ չի ասում այնինչ ուզում է ասել, ինչ-ինչ նկատառումներով կաշկանդված լինելով գուցե եւ հանրության մոտ այսպես հարց է բարձրանում. Ինչ է առաջարկում Փաշինյանը? Մոռանանք պատմական Հայաստանը, հակադրում է պատմական Հայաստանը իրական Հայաստանին։ Քառորյա պատերազմից հետո հայտնվել ենք բոլորովին այլ իրողության մեջ, գեոքաղաքական, ստրատեգիական։ Եթե ազնիվ լինենք քառորյա պատերազմում, այս բոլորը սկսվել է Լավրովի պլանով, եւ մենք պարտություն ենք կրել մեծ։ Այստեղ հայկական ներողություն, էլի բորոտախոսությունը չի օգնի, եւ դա շատ վտանգավոր է, բայց նիհիլիզմը չպիտի օգնի, պիտի օգնի մեզ իրատեսությունը։ Հիմա կանգնել ենք մի իրողության առաջ, որ ուրեմն մենք պետականությունը պիտի ստեղծենք։ Ավելին ասեմ, որի մասին ժամանակին շատ եմ խոսել եւ ես եմ խոսել, հիմա ասեմ դրա, մենք հարկադրված ենք, երբ դա պարտադիր է, 4-րդ հանրապետությունը ստեղծելու գործնանենք անպայմանորեն։ Ուրեմն 4-րդ հանրապետությունը երկունքի մեջ է, որպես ազատ եւ այսպես անկախ ամրացող պետականություն, եւ դա միանշանակ լինելու է։ Հիմա այս ճանապարհին խութեր շատ կան եւ դժվարություններ շատ կան։ Մեր թշնամին եւ հակառակորդը ուժեղ է, ես չեմ ասում վախեցնելու համար, ես երբեք դա չեմ արել, եւ մեր ողերին բարեկամ ամենամեծ թշնամին եղել է, մնում է Ռուսաստանն է, որը մանիպուլացնելով 100 ամյակներով հայկական հարցը միշտ եղել է հայկական տարածքի արյան հիմնական շահառուն գործակներով թուրքերի եւ մյուսների հետ։ Հիմա վերադառնանք այստեղ, հիմա մենք հարկատրված ենք կամ պետականությունը համաձայնենք, որ վերանում է, եւ ռուսկի միրենք դառնում, եւ վերջանում է։ Ընդ որում, այստեղ գեոքաղաքական իրականությունը մեզ հուշում է, որ եթե մենք աստված չանի, եւ դա չի լինելու, ենթադրենք կորցրեցինք Հայաստանի անկախությունը եւ այլն, Հայաստանը այլևս պետականություն վերականգնելու շանս չի ունենալու այս ժողովուրդը, որտեղ այն տարածքում, որտեղ մենք հիմա ապրում ենք, 28 ասենք, 29 լեռնագրական տարածքով, ժողովրդագրական բանի իմաստով, քանագի ժողովրդի որակի, տարիքային եւ այլ առանձին, դա բացառված է, որ պետականություն ենք այլևս վերականգնենք, եւ դա Կրեմլից հաշված բան է։ Ես նույնիսկ ասեմ, ես ենթադրենք, եթե դա չի լինելու, այս տարածքում հայություն չի մնալու, որտեղ ով ինչ գլխի ճարը ունի, մի քիչ մտավորական, մի քիչ աշխատող, եւ թողելու է գնա մի բան անի, որպես ապրի, որտեղ պրոգրեսը, գիտությունը, մշակույթը հայությանը միշտ է ցկել, դա նորություն չի։ Այսօր այն չի, որ ինչ վիճակում ենք, ընդունենք դա փաստ, չի մնա։ Եվ վերջ, բայց հիմա իրականությունն ինչ է։ Իրականությունը մեզ պարտադրում է պետություն դառնալ։ Պետություն մենք չենք կարող դառնալ, որովհետև մենք պետականության ամբիսի հուշ ունենք եւ ժառանգություն, որ մենք պետականության վերականգնման գործ ենք անում։ Մենք մեր պետականությունը վերականգնում ենք, գուզեք պատմական ասեք, գուզեք արդիական, որ գուզեք։ Հիմա դա գեոպոլիտիկան ցես պարտադրում է պետությունը սահմաններով, ուրիշ կերպ չի լինում։ Ես ցես մոտ ասել եմ, սահմանները երկու կալում ունեն։ Երբ կան ռազմաճակատ է, ֆրոնտ է, եւ բորդեր է, սահմանագից է։ Հայաստանը սահմանագծում է, Ռուսաստանը պարտադրում է 5-րդ Չարասյան օժանդակությամբ եւ ուրեմն Գարեկին ուզուրպատորի ղեկավարությամբ ռազմաճակատ, երբ որ ասում են չանեք տարբեր պատրվակներով, բայց գործը գնում է, սա չի։ Հայաստանը սահմանագծվելու է, եւ այդ սահմանագծման մեջ ահա գալիս է այդ փաստը, իրական Հայաստանը ո՞րն է, պատմական Հայաստանի համատեքստում, հայկական լեռնաշխարհի կառուցվածքի մեջ, կոորդինատների իմաստով, եւ այլն, եւ այլն, եւ բոլոր ժողովուրդները այդ խնդրի առաջ կանգնում են։
Կոնկրետ ասեմ, Ավստրիան։ Ավստրիան, որի փայլուն այսպես կերպարը շատերի աչքի առաջ եմ, մասնավորապես իմ, ես նրա պատմությունն ու այսպես ասած ժառանգություն ուսումնասիրում եմ, որովհետև մեզ հետ շատ նման են, ու Ավստրո-Հունգարիայի փշրանքն է միայն, Ավստրիան։ Դա այն Ավստրիան է, մետերնիխի, որ աշխարհ էր ցնցում, բայց ավստրացիները հիմա այդ տարածքում են, իրական Ավստրիայում։ Ինչի առաջարկում Փաշինյանը, Փաշինյանը առաջարկի մնալումով հետևյալն է, որ բերեք կենտրոնանանք մենք մեր հայրենիքի այդ հատվածում ստեղծենք իրական Հայաստանը, որը թիվ ասում են քարտեզը ցույց է տալիս Սխեման եւ այլն։ Հիմա տեսեք, սա ունի ներքին եւ արտաքին ենթատեքստ հարցադրումը։ Եթե մենք դա ընդունում ենք այնքանով, ինչքանով վարչապետը ցույց է տալիս, մենք դաշնակիցներ ունենք, ընդ որում օրորի հզորացող դաշնակիցներ հարաբերության մեջ, իրենք հզոր են։ Ֆրանսիան է, Անգլիան է, ուրեմն Միացյալ Նահանգներն են, ավելի շուտ Հայաստանի Եվրոատլանտյան ընկալումը։ Իրանն է համաձայն եւ այլն։ Հնդկաստանն է թիկունք, թիկունք եւ ռազմական իմաստով է թիկունք։ Եվ այսպես շարքը շարենք, դրա կատաղի թշնամին Կրեմլինն է, որովհետեւ իր պատկերացումով ուրեմն հայությունը պետականություն չպիտի ունենա։ Ռիա Նովոստին մի քանի ամիս առաջ մի ճիվաղային հրապարակում ունի, կարդում ես, թվում է մեր հանդեպ շատ ջերմ է, դա ասում է Մոսկվայում հայերը ընկալվում են որպես ամբողջություն մեր մեջ, այսինքն Հայաստան չէ։ Այն ինչ որ ես տականքների տեսնում ենք Կրեմլի այն քարոշչական բաներում, արմիաշ կեքին, այսպես եւ վեշ, մնացածը խնդիր չի ես իրենց համար։ Հիմա մենք դա չենք կարող մեզ թույլ տալ, որտեղ մենք պետություն ունենանք։ Հիմա այստեղ պատմականի եւ իրական Հայաստանի, որ ասվում է, ես ավելացնեմ բառ, նյութական Հայաստանի, ուրեմն հակադրություն կա, թե չկա իհարկե, չի կարող լինել, այսինքն նույնիսկ մտածել հնարավոր չի, բայց այսօր պատմական խնդիրը պատմական Հայաստանի մեջ, այդպես ասենք, փրկելն է, կայացնելն է իրական Հայաստանը, նյութական Հայաստանը, ինչպես որ կա, տարածքը միջազգանորեն։ Եթե մենք այդ սխեմայից հրաժարվում ենք, ավտոմատ չկանում են բոլոր դաշնակիցները, մենք մնում ենք Ռուսաստանի, Ադրբեջանի, բարձր Թուրքիայի այս այս բանի, ինչու, ինչ մեխանիզմ է սկսում աշխատել, որ աշխատում է, որովհետև մյուսները չեն ընդունում, չեն ընդունում այս միջազգայինորեն, որ ասում է թվարկած Հունաստան չասացինք, բայց Հունաստանը 28-ը այդ ընդունում են մեր բարեկամները, նաև միջազգայինորեն են ընդունում։ Հիմա դրա համար միջազգային իրավունքի մեջ մենք տեղ ունենք անելու, զենք բերելու, դաշնակից։ Մնացածը չեն ընդունում։ Հիմա ամեն հայ թող գնա ասի Մակրոնին, ասի ինչի՞ չես ընդունում, իհարկե եթե նա ընդունի հետ ներխոսի։ Ուրեմն այստեղ կորցնում ենք ամեն ինչ, հա, ինչ է կատարվում երկու փաստի մասին։ Հիմա այստեղ եթե երկու ձև կա մտածելու, կա ձևական դրամաբանություն, այսպես չոր եւ առանց ստեղծագործական բահի հարցը դնել, տեսնել եւ չընդունել, կամ դիալեկտիկական մտածողությունն ասում է, որ այստեղ սինթեզ է, համադրություն է, սինթեզի մեջ առանձնանում այդ ամբողջի մեջ այն Հայաստանը, որ այսօր մենք կառուցում ենք, որ իրական Հայաստանն է, ես վարչապետն ասում, ես ավելացնում եմ նյութական Հայաստանը։ Հիմա սրա մեջ հակադրություն իհարկե չկա, մտածողության մեջ չկա, բայց մենք հայերս պիտի սովորենք մի բան։ Ուրեմն վարչապետը վաղը ով է լինի, ես չեմ ուզում ասել Նիկոլ Փաշինյանը, Պողոս Պողոսյան, ով էլ լինի, քաղաքական գործիչը ցանկացած հարցի արձարման ժամանակ ինքը հարց է լուծում, որոնք ոչ միայն գիտականորեն պիտի ճիշտ լինեն եւ նման բաներ, այլ նաեւ միջազգային հարաբերությունների մեջ ազդանշաններ են, իրողություններ են, սա քաղաքականության արվեստն է, այնպես որ այստեղ բան չկա։ Հիմա ասեմ, նորույթ է այս ասածը Նիկոլ Փաշինյանի մեջ, ասածը մեզ համար, թե չէ, ես ասեմ, որ այդ նորույթ չկա մեջը, ոչ մի նորույթ չկա, փաստուն եմ, այլ կա մտածողության նորույթ, որպես քաղաքական ղեկավարի, որը ջանք է թափում ստեղծել այն պետականությունը, որ մենք ունենք, ասեցի, միջազգային հարաբերությունների արդի կոորդինատի մեջ։ Բայց ի՞նչն է մեղավոր, մեր տգիտությունը, մեր
մեր պորոտախոսություն երկու եւ երրորդը մեր ազգային քաղաքականությունը չի մանալը։ Հիմա փաստ ասեմ, 1924 թվականին Բոստոնում լույս տեսած ուրեմն հայրենիք ամսագրում, հրճակավոր այն հայրենիք ամսագիրը, որը հեղինակել, ստեղծել եւ խմբագրել է Ռուբեն Դարբինյանը, եւ ես հայտարարում եմ, որ պատմաբանների ուրեմն 90%-ը չի կարդացել այդ ամսագիրը, հանրագիտարան է, 22-ից 69 հրատարակվել է ամեն ամիս, եւ քաղաքագետների 95%-ը չի էլ իմանում, չի իմանում, դոկտոր եք ուզում, ուզում եք ակադեմիկոս, եթե եղել է հակառակը նաեւ, դա ամբողջ սովետական տարին, եթե մի բան իմացել են, քննադատվել է, անընդհատ, անընդհատ, Շաումյանը հերոս է դարել, ասենք Արամ Մանուկյանը դավաճան, եւ այլն, Խանջյանը հերոս է, բայց համազասպը դավաճան, այսինքն Ռուսաստանի տեսակետով այսպես, ես երաշխավորված ասում եմ, բացարձակ մեծամասնությունը չի էլ կարդացել, չի էլ իմացում, չի իմանում, հիմա պիտի կարդա, հիմա ինչ ասում, ուրեմն այդ 24 թվի թիվն եմ ասում, օգոստոսի, իշխանում եմ 31-ին, համար բանը, այդ ամսվա համարին, օգոստոսի համարում, Արտաշես Աբեղյանը ինչ է գրում, ասում է 24 թիվն, այսինքն սովետական Հայաստանը, որ 30,000-ը հետո ստացվեց, չէ՞, 28-ը, բանից, Ռուսաստանի խարդավանքներ, Լեգրանի խապել, ուրեմն Երևանի նահանգ, որից հետո Նախիջևանը պոկել տալ Ադրբեջանին, Սուրմալուն վերադարձնել տալ Թուրքին, եւ այնտեղ ջավախ, նավախ եւ այլն, արդեն ռուսը արել էր այն, ինչ որ այսօր կա մեզ համար որպես թիվ, մի քիչ ավել, մի քիչ պակաս, մի 1000-ի վրա չխաղանք հիմա, եւ ասում է, որ այո, ասում է, աղքատ է Հայաստանը եւ թույլ է Հայաստանը միջազգային հարաբերություն, բայց ասում է, բայց դա այն ազգագրական Հայաստանն է, սովետականի մասին է, որտեղ հայությունը բացարձակ մեծամասնություն է կազմում եւ մերն է, դա մերն է։ Եվ ինչ է ասում նա, ասում է, սա Հայաստանի կորիզն է, սա Հայաստանի կորիզն է, ես բառացի եմ ասում, որ թվականն է, նորից հիշեցրեք, 1924 թվի օգոստոս հայրենիք ամսագիր, կարծեմ 91-րդ էջնը, եթե լավ եմ հիշում, հիշում եմ, ես նման հիշողություն ունեմ, դրա համար շատերի աչքը հանում եմ եւ իրենց դեմ եմ անում պատի, վերադառնում եմ կորիզն է, կորիզն է, ինչի ասում, ինչի համար, եւ ասում է, սա է մեր Հայաստանը, որովհետեւ, բայց ասում եմ, մենք շատ պիտի խնդարկենք այս Հայաստանը, որտեղ սա երկնքի չինգ էր, սա հարյուրավոր տարիների արյան քրտինքի, տառապանքի արդյունք Հայաստանն է, որ մենք կարողացենք ունենալ, դուրս բերել, այսինքն Օսմանյան, Թուրքական պետություններից եւ այլն։ Հիմա ինչ ասում ավելին, ասում է, մենք պիտի իմանանք, եւ սա դուք ասում եմ Հայաստանի ստրատեգիա զբաղվողների համար, որ հայ ժողովուրդը հազարավոր տարիներ իր ողնաշարը տեսել է փոքր Կովկասի լեռնաշղթայի մեջ, ինչը որ մնացած հարթադրումները ջրում են, երեք վարչապետը մի բան ասեց, ջրում են, այն եղածը ծրում են, այն խնդիրը, որ Հայաստանի վրա է, այնտեղ ուրեմն Արևմտյան, Արևելյան եւ այլն, սա Արտաշես Աբեղյանն է ասում, ընդ որում ուրեմն մեր լավագույն պատմաքաղաքագետ մասնագետներ եւ այլն, ես ասեմ, մի խոսքով գիտի ասեմ, Արտաշես Աբեղյանն, ավել բան չասեմ, գնացեք սովորեք, ով որ չգիտի, եւ ինչ է ասում, ասում է, սա ողնաշարն է Հայաստանի, որ ասեցի, սա է սիրտը Հայաստանի, եւ ինչ է ասելիքը, կոնտեքստ ունի, չէ, ամեն մի գրված կոնտեքստ ունի, այսինքն եթե մենք ստեղծում ենք այս Հայաստանը, լիարժեք եւ լավ անկախ պետականություն, մենք տարերի ընթացքում ուրիշ հարցեր կլուծենք, եթե սա չի լինում, ամեն ինչ ֆնդախ է, թուրքերեն ասեմ, որ լավ հասկանան, մնացածը քամի է, եթե եւ այլն, հիմա առաջարկում եմ դա կարդալ, մի քիչ ավելի բան անել եւ տեսնել, այս իմաստով ինձ ինչն է զարմացնում, ու իհարկե զարմացնելը այն իմաստով չի, որ մենակ ես գիտեմ, այդպես չի, ես այդ ընդհանրապես դրամատուրգություն չունեմ, որ վարչապետը կամ տիրապետում է այն պատմագիտական նյութին, գեոստրատեգիական, որ պատմաբանն ու քաղաքագետը, որոնք հիմա պետք է
վայնասուն դնեն, չեն դիրապետում, կամ ավելի լավը, որովհետև նա քաղաքական ղեկավար է, ուրեմն ունի քաղաքական հոտառություն, յուղ, որ ասում են, ինստինկտ, ընկալում քաղաքական ղեկավարի, որ կանգնել է այնտեղ, որի մասին, որտեղ կանգնել է 24 թվականին Արտաշես Աբեղյանը, ուղիղ 100 տարի առաջ. Այնպես որ այդտեղ որևէ հակասություն չկա, բայց մեր խնդիրը դառնում է, Կայան ջան, այդ պետականությունը կայացնելը, ահա, իսկ դա սահման ունի, չի կարող չունենալ այս օրերին։ Հիմա ի՞նչն է հարցը, եթե մենք մնում ենք այս ֆրոնտի ճակատային ռուսական մասում, որ այսօր 5-րդ Շարասյուն ու Ղարաբաղյան կլան իրենց բայրակտարներով դեմերը արել հաջորդի, մենք չենք ունենալու, Ադրբեջան օգտվելու է միջազգային իրավունքի բոլոր, այսպես թույլատրելի նորմերից, եւ Պուտինի հրումով Հայաստանը ջնջխելու է, այսպես փոկելու, տանելու է։ Հակառակ պարական ակնհայտ է, որ ինչ կան, մենք դա միջազգային իրավունքի մեջ տեղավորում ենք, դաշնակիցները եւ այդ հարաբերությունները անշուշտ լավանում են։ Եթե մենք շնորհք ունենք եւ ժողովուրդ ենք, այլ բանակը չենք կողոպտում եւ արագ վերազինում ենք, եթե պարտավոր ենք տանել, ուրեմն գալիս է մի օր, որ Ադրբեջանը փասափուսեն կարող է եւ քաշի այդ սահմաններից, ինչու, որովհետեւ Եվրոմիությունը կողմ է, Ֆրանսիան կողմ է, Ամերիկան ինքն ու Պուտինն են դեմ եւ Ղարաբաղյան կլանը, որտեղ պատերազմ են ուզում, այս մի մասը ինքա պատերազմ է ուզում, եւ անշուշտ ուրեմն հայոց հայրապետի աթոռին բազմած Գարեթկին ուզուրպատորը իրա այդ սրբա զանցներով, որոնք պիտի վանք վերադառնան եւ այնտեղից դուրս չգան, որտեւ ժամանակակից դեմոկրատական հասարակությունը չի կարող համդուրժել հոգեվորականների քաղաքականացված ներկայություն։ Հիմա այսպես է հարցը եւ կարծում եմ, որ մենք այդ ճանապարհով գնալու ենք։ Ես մի հատ փորձեմ ամփոփել եւ հարցի տեսքով դա ասել։ Ճիշտ եմ արդյոք հասկացել, որ այո, կա ազգային նպատակ, իմ հարցը պետք է լիներ, կա արդյոք ազգային նպատակ, ազգային ծրագիր։ Դուք ոնց որ թե ասացիք, պետականության կայացումն է դա, հա, կարող ենք այդպես անել, թե ես այնուամենայնիվ այդ հարցը տամ։ Ձեզ լրացնեմ։ Ուրեմն Արամ Մանուկյանը գնացել է նույն ճանապարհով, մեր պետականության հիմնադիրը եւ իմ գնահատականը 20-րդ տարի համաշխարհային քաղաքական բեմարտակի խոշորագույն դերակատարը Արամ Մանուկյանը, Խալիլ Փաշան, որ մեր ժողովրդի դահիճն է, իր այսպես հնարքի նախկին կապերի շնորհիվ, ուրեմն Խալիլ Փաշայից 18 թվականին ստացել է 32 պուտ տոննա հաց ծորեն սովահար հայության համար, Արամ Մանուկյանը սեղմել է ձեռը եւ ստացել է հացը գաղթական հայության համար, եւ այն ժամանակ նա չէր կարող ազատ անգախ Միացյալ Հայաստանի մասին խոսել, ինչու, որտեղ թուրքը կանգնած էր Էջմիածնի պատերի տակ, հետ կան բար հետ են գալիս ազգային նպատակ, այնուամենայնիվ պլան կարող է լինել մաքսիմում, պլան մինիմում եւ այլն, բայց ազգային նպատակը դուք այնուամենայնիվ անվանում եք պետականության կայացումը։ Հաջորդ հարցը, որ ես պարզապես ամփոփում եմ ձեր ասածը, սա ձեր ասածից է գալիս, ես դուրս եմ գրել, որպեսզի ձևակերպումներով ներկայացնենք, կարելի հասկանալ, որ այժմ Փաշինյանը այս իր խոսույթով, իր մտածելակերպով փորձում է այդ ազգային նպատակը, որը պետականության կայացումն է, համաձայնեցնել միջազգային կանոններին։ Նա ասում է, միջազգային կանոններով է պետք ճանաչել եւ պաշտպանել այս հատվածը, որը պետք է կայացնենք եւ պաշտպանենք։ Ուղիղ է ասում, որ չեն ընդունում եւ այլն, եւ բանակցում է։ Դա ես գիտեմ նաև որ բան, բայց երկրորդ մասը գա, ինչ չի ասում եւ ինչ է անում։ Ահա։ Նա համահայկական մոբիլիզացիա է հայտարարում, բացադրելով ժողովրդին, կենտրոնանում ենք այս բոլորը ստեղծելու վրա, համազգային մոբիլիզացիա։ Ովքեր որ չեն կենտրոնանում, կամ գաղափարական, կամ չգիտեմ ինչի, կամ նաև լրտեսական ուրեմն մղումներով, որը թելադրված է Ռուսաստանից եւ Ռուսաստանով, որ ունի այստեղ իր հսկայական գործակալական ցանցը, տանում են Հայաստանի փոշիացման եւ պետականության չկայացմանը, ինչը ռուսական միր, ռուսկի միրի բաղադրիչն է, չլինի էլի։ Այսինքն այստեղ մոբիլիզացիոն վիճակը, հասկանալի է, որքանով է իրական վտանգը, արդյոք շատ ներողություն,
սպեկուլացիա, շանտաժ չի արվում այդ թեզով, որ Հայաստանի Հանրապետության անկախությանը վտանգ է սպառնում, եւ մենք պետք է հիմա կենտրոնանանք այս հատվածը պաշտպանելու վրա։ Ասում, վարչապետը ուղիղ է ասում, այսինքն ենթադրելու բան չկա, որ ես ասեմ իմ ընկալումով, այնտեղ ուղիղ է ասում, մնացածն էլ ասում է, որ այսպեսի վտանգ կա։ Եթե վարչապետի ասածը մի կողմ ենք դնում, փորձում ենք վերլուծել, փորձում ենք վերլուծել իրողությունները։ Մենք տեսնում ենք իրավիճակը եւ տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում։ Ձեր գնահատմամբ, որպես քաղաքագետի, արդյոք իսկապես Հայաստան պետության վտանգի մասին կարելի է իսկապես մտահոգված լինել շատ։ Ես իմ գնահատականը այսպեսին է, կարծեմ նախորդ անգամ վտանգված է արդյոք Հայաստան պետությունը։ Ուրեմն մենք վտանգի ծայրահեղ վիճակն անցել ենք։ Մոսկվան գետնին պարկեց, Մեջկին, Փորին, ամեն ինչ արեց, որպես Հայաստանում իշխանությունը տապալերտա չկարողացավ, եւ ես վստահ եմ, որ ես հակապետական ելույթ կազմակերպող բալագլուխներին նա պատժելու է, ինչպես որ Արցախի ղեկավարությունը պատժեց, գիտեք ինչի պատժեց, որտեղ նրանք պարտավոր էին Կրեմլին գալու մի 10-15,000 Ղարաբաղցի Արցախը պահեին, որպես իրենք շարունակեին փրկելը։ Հիմա սրանց պատժելու է, որովհետև Մոսկվան բոլոր իմաստներով տապալված է Հայաստանում եւ չեկվում է։ Օբյեկտիվորեն է չեկվում, ինքը Ուկրաինայում մաշվում է, ինքը գնում է, բայց կատաղած է գնում, եւ առաջին անգամ ինքը պատմության մեջ իր դիմացը տեսել է քաղաքական եւ այլ արժանապատիվ ղեկավարություն, որը պաշտպանում է Հայաստանի Հանրապետության շահերը։ Դուք չեք նկատել, որ երբ որ խոսում են Մոսկվայից, խոսում են հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության, չգիտեմ ինչի մասին, բայց ոչ Հայաստանի պետականության։ Այդ հազվագյուտ են ասում։ Որտեղից է հարվածը։ Եթե պետականություն են ասում, են հանրապետություն են ասում, չեն ասում պետությունը։ Հայաստանի պետությունը իրենց համար մի բան է, որը պետք է անցնի գնա որոշ ժամանակից հետո, երբ իրենք կազդուրվեն, բայց իրենք չեն կազդուրվելու։ Հիմա այստեղ այսպես է, հիմա մենք ժամանակի մեջ անցել ենք վտանգավոր ամենավատ վիճակը, չի նշանակում այլևս այդ խութերը չկան, սպառնալիքները կան, բայց երբ մենք հաջողություն ունենանք, եթե կարողանա քաղաքական ղեկավարությունը, մենք էլ օգնենք, ով որ ինչով կարող է եւ այլն, որ բալանսի հավասարակշռման համաշխարհային քաղաքական ընթացքը նորից հասկանալով, տեղավորվելով շարժվել դեպի ապագա, որ հայկական լեռնաշխարհում մեր այս մեր տեղն է, ուրեմն մենք հաջողություն ենք ունենալու եւ ունենք արդեն մեր եվրոատլանտյան քաղաքական վեկտորը պետք է ավելի ակտիվանա։ Միաց ես որ ձեզ մոտ անդադ պնդել եմ Ֆրանսիա եւ այո, Հնդկաստան, այո, բայց մեր քաղաքականությունը դեռ շատ ավելի ուժեղանա դեպի Միացյալ Նահանգներ, ուրեմն մուտքը Կալիֆոռնիայով դեպի, ուրեմն որտեվ հայություն եւ այլն ընդեղ է, եւ ես հաջողությամբ գործ գնում է, հաջողությամբ գործ գնում է, եւ երկրի տնտեսական եւ այլ վիճակնել այս վիճակի համեմատ բարվոք է, այս վիճակի համեմատ։ Այնպես որ հիմա ուրիշ բան է կատարում, ինչ են ուզում մեզնից, ինչն է տեսնում եք, փորձը անում եք, փորձը անում եք, կոպիրկին չի կարող եք մի հատ ստուպիշին վերադարձնեք եւ այլն կամ տանեք վերեք, բայց Հայաստանը դեպի ապագա է գնում, եւ դա վստահաբար գնում է, ամրանում է, կարող է, մենք կարողացանք պետականությունը փրկենք։ Հիմա ինչ է Մոսկվայի ստրատեգիա մասը, որը տղից է գալիս, մնացած ներսից չի, հրահրված է այս բոլորը, դե բանին Գարեկին ուզուրպատորին Լենինի շքանշանով Պուտինը պատական է պարգևա դրել, այն էլ կանչեցին դեսպանատուն, շքանշանը տվին հանձնարարությունը երևի հետը, եւ նա պարտավոր էր տանել ու պիտի անի, բայց դա արդեն մեռած բան, այդ վերջացած է։ Հիմա ինչ են ուզում, ուրեմն ասում եմ Մոսկվայի քաղաքական էությունը բոլոր բարեկամ երկրներում, չարագամների համար չեմ ասում, որոնց իրենք իբրև թե ստրատեգիական են հայտարարում, դա ծաղր է, բայց նա այդ երկրներում կայուն անկայունություն է առաջացնում, տևական, մաշեցնող, հոգնեցնող, անկայուն վիճակ, անընդհատ, մշտական վիճակ, մշտական վիճակ, Վազգեն առաջին կբերեն այն Ղարաբաղ կոմիտեից, փալաս կսարկեն, կշպրտեն, չկա, չէ, հետո կբերեն Վազգեն, ուրեմն կաթողիկոս, սրբազան, որոնք իրենց մարդիկ են,
սրան էլ կմաշեն, կշպրտեն, ինձ զարմանալի է, թե սրանք ինչու են գալիս, որովհետև նա մեռնում է, եթե հզոր հաղթական լիներ, այդ ուրիշ բան է։ Եվ այսպես բայց տևական անկայունությունը ինչ է առաջացնում։ Այդ երկիրը տառնում է օպերատիվ կառավարման սուբյեկտ, ոչ թե ստրատեգիական կառավարման, դուք էլ տիկին եք, էլ կիմանաք, ձեր տանը եթե ունեք, ենթադրենք 100,000 դրամ, բայց ձեր երեխաների 1,000,000 դրամ պետք է դպրոցի համար, դուք ուզեք, չուզեք, այդ 100,000-ի մեջ եք տեղավորվելու, մի տեղից վերցնեք մեկին եւ այլն, ու ճար չկա, այդ է։ Այսպեսի կառավարում, դա օպերատիվ կառավարում, ընթացքի օրվա խնդիր լուծելու կառավարում են պարտադրում, եւ դուք չեք կարող են հզոր արժանապատիվ լավ երկիրը, որ ձեր մտքի մեջ կա, եւ հնարավոր ստեղծեք։ Հիմա այս պարագայում Մոսկվան այս քաղաքականչուրն է վարում, ընդ որում Հնդկաստանի մասնագետ, ով որ գա Հայաստանում, ուրեմն ձերանց ասում եմ, թող ռուս սովետա հնդկական բարեկամության պատմությունն ուսումնասիրեն եւ տեսնեն, թե այդպեսին չի եղել այն Հնդկաստանի հետ Ռուսաստանի սովետի բարեկամությունը, որ այդպես էլ Հնդկաստանին թույլ չտվեց զարգանալու։ Թվում է բարեկամ էր, օգնում էր, այն բան կա, յուտանով կա, ասում են ձեզի գործարաններ կառուցում սովետը Հնդկաստանում 70 թվերին, ԿԳԲ-ի գնդապետ է եղել, որ ասում է, այդ հնդիկները ծերը կրակն էին ընկնում, այդ գիգանտների, ասում է, հնարավոր չէր եւ այլն, Կիրովի կոմբինատ ձեզ օրինակ։ Հիմա Զուկայր կանք ինչ է ուզում, ահա, որպեսի մենք չկայունանանք, չուժեղանանք, որտեղ գիտի հայ ժողովրդի աշխատելու կարողությունը, ստեղծելու մեր կարողություն համաշխարհային պոտենցիալի մեջ, որպես հայություն եւ այլն, ուրեմն այստեղ տնտեսական սաբոտաժի քաղաքականություն է վարում, ով է թույլ տվել, որ ամեն մի խամաճիկ կա ամենտեղ փողոց փակի, այն էլ մի երկրում, որ արնակամ է, պատերազմից նոր է դուրս եկել, սամաններին այդ վիճակը, եւ այստեղ կերած խմած, երկիրը կողոպտած, հա, ուրեմն որ ասում են նարկոբարոններ եւ այլն, եւ ամեն օր փողոց են փախում, Փաշինյանը ուրեմն փակելով եկել իշխանության, Փաշինյանը հեղափոխություն է արել, երկրորդ ասեն, իրենք չեն անում, իրենք ղալատ են անում, իրենք ակայղաշրջում են։ Տարբերությունը ո՞րն է Փաշինյանի։ Շատ մեծ է, նրանք պետություն են քանդում, մենք պետություն ենք ստեղծում, սա բոլորովին ուրիշ բան է։ Եթե այդպես լինի, ֆրանսիացի բուրբոններին անդադ պետք է գնան, հետ գնան կախեն, մի անգամ կախեցին, վերջացրա, պրծավ, հիմա տնտեսական ուրեմն սաբոտաժի քաղաքականություն է վարվում, եւ դու չեք կարող են ծարագրեր անեք այդ առաջինը, բայց սա չի հանց, ամենամեծ հանցանքը դա չի, որ անում են։ Ինչ է պետ Ռուսաստանին, ուրեմն հայեր իմացեք, Ռուսաստանին զինվոր է պետ, զինվոր, հայ զինվոր է պետ, որ գնա ուկրաինական ճակատում մեռնի Ռուսաստանի համար, ոնց բացադրես, որ 300,000-ը այնտեղ զոհտա։ Ահա այստեղ պետականության փոփոխություն է պետք, իշխանության, որ զորակոչ անի եւ հայ երիտասարդանը դանի իր համար, ինչու, որտեղ ռուսական բանակը, բանակը, որ 7 օրում պիտի Ուկրաինա գրավել, խրվել է եւ դուրս չի գալու, որովհետեւ ռուսական բանակ այն վիճակում, որ քրեական հանցագործներով լցրել են, որտեղ մարդ ուժ չունեն, բայց այն հարիֆ որտեղից ճարեն, եւ սա Ղարաբաղյան կլանի հանցագործությունն է հայության հանդեպ, եւ եթե իսկ եթե իշխանության հետ հարց ունեն, դու գնան նստեն խոսեն, նստեն խոսեն, բայց ռուսներին խաբար չտան, լրտեսություն անեն, ինչպես որ արել։ Պաշինյան, անցած շաբաթ պապ թագավորին հիշեց Փաշինյանը, նմանեցնելով երևի թե իրեն եւ մահապոծի ժամանակները, իրադարձությունները, գուցե, եւ շատերը ենթադրեցին, որ դա մահապոծի ակնարկ էր Փաշինյանի կողմից։ Իր նկատմամբ, դե հիմա դուք փորձեք բացատրել, թե դա ինչ է ձեր տեսակետից։ Մահապորձը ֆիզիկական իմաստով ինչ հեղափոխություն եղել է, ուրվականի նման շրջում է, դա միանշանակ է, եւ Ռուսաստան դրանով հայտնի է, այսինքն հայտնի է դա բոլոր երկրներում, ինչ անում, ինչ անում, բայց դա դնենք կողքի, դա անձնականն է, այդ չի։ Պապ թագավորի ֆենոմենն ինչ է, որ նա այս ժամանակաշրջանի իմաստով կենտրոնացավ Բյուզանդիայից զատ, Պարսկաստանից զատ, Իրանից ստեղծել Հայաստան արժանապատիվ ուժեղ, բայց պարզվեց, որ մեր կաթողիկոսը բանում է, Սեբաստիանը ձեռնադրվում,
չէ՞, Կեսարիայում։ Կեսարիայում եմ անում, հետո նոր Հայաստան։ Եվ նա ասեց ժամանակից տերմին, այն ժամանակ դա չէր, ազդեցության գործակալին տանում են, դնում են, ուղարկում են։ Ընդ որում հիմա դրանց ասես, էս էր Ագնարկի մասը, բայց Ագնար ճյուղը ասել, էստե բացադրելու բան չկա։ Հիմա ժամանակներն է, մահապրցի թեմա բարձրացրել է Փաշինյանը, թե ոչ։ Կարծում եմ, մենք ունեցանք պետության, ինքը խոսում էր պետություն ունենալ, չունենալու, դրա համար ասել չի լինելու։ Ես այդպես եմ հասկացել, մնացածը չեմ կարծում ինքը իր մասին էր ասում, դա արդեն ուրիշ հարց է, նրա պահպանության խնդիրը պետական պահպանության ծառայությունների վրա եւ պարտավոր են դառնելու։ Հիմա երկրորդ մասը ասեմ, ինչպես որ Կեսարիայում հիմա էլ այն ժամանակ ձեռնադրվում էին պապթագավորը, որպես պետությունը բերեց, որ լինի եւ այդտեղ ուրիշ հարց առաջացավ, չէ՞։ Երկրորդը հիմա այս մարտը ձեռնադրվել է Վազգեն Սարգսյանի մահվան օրը, չէ՞։ Լեգիտիմ չի, լեգիտիմ չի, նաեւ ժահասարական ընդալման մեջ։ Այն չի, որ ես իրեն ճանաչում եմ, թե չէ, բայց լեգիտիմ չի։ Ինչով լեգիտիմ չի։ Որովհետև չի, այդ խառնակ ժամանակներում մարդիկ նյութ են հրապարակում, ինչ է եղել, չի եղել։ Հիմա բաստա դնենք մի գողքը, դա էլ ոչինչ։ Ես ասեմ, պետականաշինության հայկական պետականաշինության սկզբունքը, որը ուրեմն եղել է Դրթադմեցի եւ Գրիգոր Լուսավորիչի ժամանակ, եւ դա ամփոփող է, հավերժ է, իշքան դա Հայաստան, այդպես պիտի լինի, որովհետեւ ես կարծում եմ, որ Հայաստանը միշտ քրիստոնեական է լինել, ով ինչ ուզում է ասի, քրիստոնեությունը կարող է ռեֆորմի ենթարկվել եւ այլն, չէ, բայց դա լինելու է, դրա կարիքը մեր եկեղեցին ունի, հիմա այնպես որ դա մեր եկեղեցին է, հիմա տեսեք ինչ է լինում, երբ պետականության հարցը դրվեց քրիստոնեությունը, հա կանգնեց, բա գաղափարախոսություն արժամակ որտեղ էր, քրիստոնեության մեջ էր։ Եվ ինչ արեց, հանճարեղ դրդադմեց թագավոր Արշակունին, որը ուրեմն չի արժևորվում շատ հաճախ, որտեղ են բանի խոր վիրապի պատմությունն են հիշում, բայց հիմա քաղաքականը։ Նա ուրեմն ավականու նիստ է հրավիրում դրդադմեց թագավորը, ավականու նիստ, որտեղ էր նաև Գրիգոր Լուսավորիչը, ավականին ազգային ժողով ասենք էլի, կամ եկեղեցական խորհուրդ։ Եվ ուրեմն հայոց հովվապետ կամ հայրապետ ընդրել տալիս ուրեմն Գրիգոր Լուսավորիչին, ինքն է ղեկավարում պրոցեսը, ուրեմն եւ եպիսկոպոսապետ, այսպես ասեմ այն ժամանակ բանով, եւ այն օրից, եւ ինչու էր այդպես, ինչու էր ինքը անում եւ ինչի, այն ժամանակ Հայաստանի պետականության հավերժության սկզբունքը սահմանեց, որ պետականության գլուխը թագավորն է, հիերարխիայում երկրորդը կարող է լինել Գրիգոր Լուսավորիչը կամ եկեղեցու պետը, հակառակը չի կարող լինել։ Մի անգամ ինձ փողոցում բացատրել էի, մեկը հարցրեց, եւ բաներ, միջին տարեկի մի ընկեր էր, ասում է, եթե երևի սրանց նկատի ունել, եթե չընդարգվեր, իշ կլներ, ասի ոչ մի բաներ չի լինի, դրդա թագավորը Գրիգոր Լուսավորիչի գլուխը կկտրեր, կշպրտեր գլուխ կողքի ու վերջ։ Բայց Գրիգոր Լուսավորիչը այդպեսի բան չէր անի, հիերարխիան սահմանված է պետության գլուխը կամ առաջի դեմքը, որը հետո նրա ենթակա կարգավիճակում, չեմ ասում ենթակա ուղի իմաստով, որտեղ հիերարխիան երկրորդը հովվապետն է, եւ վերջ, եւ վերջ, այդպես է Ռուսաստանում, այդպես է Անգլիայում, այդպես շատ երկրներում թագավորը կամ թագավորը սովորաբար եղել է նաեւ եկեղեցու պետ։ Ինչու եւ ռուսաս եւ հիմա պատկերացրեք այս 5-րդ Չարասյան սրբության սրբոց Պուտինին վերադառնանք, որ մեր երկիրը ասպատագության ասպարեզի է վերածել այն ամեն ինչով, բայց չի հաջողել, չի լնելու։ Ուրեմն ինչ է անում, դուք պատկերացնում եք Կիրիլը կանգնի մի հատ հակաճառի, պատկերացնում եք Պուտինին, Պուտինին այն է չսողա դիմացը, չպարգի, որ ասի պարգի, կպարգի, կարող է ձեն հանի։ Պաշինյան, կարելի ասել, որ քաղաքական ճգնաժամ է Հայաստանում այժմ եւ արտահերտ ընտրություններով կարող է ճեղքել այս վիճակը։ Ինչ վիճակ է Հայաստանում։ Կա շրջադարձի մեծ ճգնաժամ, որը հաղթարված է։ Ինչ է նշանակում շրջադարձի մեծ ճգնաժամ։ Քաղաքական չկա, որտեղ ազգային ժողովը նորմալ աշխատում է, մարդիկ առաջարկում են, չէ՞, Հայաստան խմբակցության, ուզում եք, նորը դուրս եկեք, դուրս եկեք, ճգնաժամ կլինի։ Ինչ դուրս չեն գալիս, չեն գալ, որտեղ գիտեն ոչ մեկ իրենց էլ չի դրել բարձացը, եւ չեն կարող այդ ներքի պայթեցման գործն անել։ Դուրս գալ ասելը մանդատները ուղի դնելն է։ Մանդատները վայդրեք ու վերջացավ, ինչ եղել, ինչ եք ընկել փողոցները բառաչում, եք ինչի մասն եք բառաչում, ինչ եք ասում։
ինչ եք ասում, ինչ եք ուզում, հա, հիմա բարձ են չեն ուզում, ուրեմն երկրորդը մեծ ամաստյուն կա, բարձ են չեն ուզում, որ հեղաշերջում լինի Վերջանա գնա, դին չեն ուզում, ուրիշ բան չէ, Մոսկվա հանձնարարություն այդպեսին է, պատերազմ են ուզում Ադրբեջանի հետ, մեծ ու փոքր, մենք էլ գիտենք ինչ կա. Մի խոսքով, հիմա զա այնքան պարզ է, որ բան։ Հիմա երկրորդ մասը, կա շրջատարձի մեծ վարպետությամբ կատարվող աշխարհակաղակական գործընթաց, և Հայաստանը վերադառնում է իր մայր վիճակին, հայկական լեռնաչմերուկում ամբրանում է որպես նախ բանով ասենք, արևմտյան քաղաքագրչան սնուցիչ և աղբյուր, այդպես եղել է, չէ, արևմտյան քաղաքագրչուն ովքեր են ստեղծել, հույները, հռոմեացիները, հայերը, էլո՞ կա, հաշվեք, որոնք ստեղծել են, մենք դրա արևելյան հատվածում ենք եղել, չէ, որպես աշխարհագրություն, հիմա արևմտյան եվրոպայական խուսափում, որտեղ գիտեն Եվրոպա գնանք, այդ Եվրոպա գնալը ո՞րց է, Եվրոպան գալիս է մեզ, Ֆրանսիան չեկավ, Եվրոմիությունը ընդարձակվում է, հիմա, ուրեմն է շրջադարձային, շրջադարձային է, և բալանսի քաղաքականության մեջ են, որ համախումբը կա, այդպես նորից կգրենք, Հնդկաստան, Իրան և այլն, բալանսի, այսպես, բալանսի մեջ, Եվրոանտլանդյան ուղղությունը արտաքին առաջի պլան է գալիս, եթե ուզում եք իմանալ, գնա, մոդելը ասեմ, փայլուն բանով, վերցրեք, Հայաստանի առաջին հանրապետություն 1919 թվականին, մենք Անտանտի կրտսեր դաշնակիցն ենք, Հայաստանը 19 թվականին մարտին ստանում ամերիկյան առաջին սննդի օգնությունը, մեծ խմբականակներում, ենքան որ վրացիները 30-40%-ը վերցնում էին, որպես թողեն, բայց դա սովը հաղթահարեց, ուրեմն հայկանանց համար ասեմ, ամերիկացիները այդ շրջանում հազարավոր մետրերով ուրեմն ուղարկում էին Ամերիկա մեր ժողովրդի մեջ անուն ստացած կտորեղեն, որտեղ հայուհիները իրենց ծածկելու բան չունեն գրեթե, և բաներով կտրում էին, տալիս էին Ամերիկան, ձրի, Ամերիկան եկել է, բերել է և այլն, և այսպես հետո կառավարությունը կազդուրվեց, անգլիացիներ այս կամ այն չափով օգնեցին 20 թվականի ապրիլին շատ ավելի վերազինեցին Հայաստանի բանակ և այլն և այլն, և սա անտանտան էր, հիմա մեր գրականությունը նայում ես բոլոր դժգոհ են, որտև պարզվեց անգլիացիները չեկան մեր համար գրվեն ներսում մեզ հետ, ամերիկացիները չեկան և այլն, բայց մենք ինչ արեցինք, մենք արեցինք, որ Աղասի Խանջյաններ, այն բոլշևիկ տականքը, ինչպես որ այսօր անում են, կարսում են պես խուճապ առաջացրին, որ կարսի նման ամրոցը հայ զինվորը թողեց փախավ, են Մազմանյան իրեն խփեց, գժվել էր, խելակարվել էր, ասում ամրոցից ուր եք փախնում, և փախցրին հայ բոլշևիկները, և ռուսներն եկան շրխկոցով մեզ սովետականացրին, տարցրին են, Լեգրան, այսօրվա Կոպիրգինը, այնպես որ մոդելը կա, դուք ասում եք շրջադարձ է կատարում Հայաստանը այսօր, շատ վերլուծաբաններ ասում են Փաշինյանը իմիտացիա է ստեղծում և ամենևին էլ չի պատրաստվում գնալ դեպի Եվրոինտեգրում, երևի դա է շրջադարձը, այլ մնում է Ռուսաստանի ծիրում խաբելով բոլորին։ Դե այդ բաներ, վերլուծաբաններ նախ ասեմ, հետո բացատրեմ, որ Ռուսաստանը ինքը կնում է, Փաշինյանը ծիրում ոնց է մնում, այս վերլուծաբաններ դրա ծիրից չեն կարողանում դուրս գան, այդ ծիրից, որը գնում է, բայց տեսեք ինչ կա, քաղաքականությունը չի կատարվում, Եվրոպա, մենք ոնց է, Թուրքիա, Ռուսաստան, Ռուսաստան, Թուրքիա, գժվեցինք մինչև Արմենիան կերան, և այս սրանից էլ ես մնաց, հետո արևելք արևմուտք, քաղաքականությունը կատարվում է ուժերի հզորության, փոխհարաբերության մեջ խոշոր կենտրոնների միջև, ուրեմն այդ հզորության բալանսի վրա, այդ հզորության բալանսը այսօր որոշում են ովքեր, Միացյալ Նահանգները իրենց հզորությամբ, ուրեմն Չինաստանը, երկրորդ տեղ է դուրս եկել կամ գալիս է, Եվրոմիությունը, որին Ռուսաստանը փորձում է Հունգարիայով ներսից պայթեցնել, բայց դա մեզ չի խաղալու, և մեռնող Ռուսաստանը, որ շրխկոցով այս բերգի նման գնում է, ինքը անդունդ է գնում,
ու ոսկրոտ ձեռներով քաշում է բոլորին տանը, առաջին հայերի, որտեղ իրականները քարիֆը հայերն են, ուրիշները չեն, որ կգնան բա 300 000 գնաց գզովես այդ պետության համար, փոխանակ երիտասարդ կյանքը փրկեց, մյուսները հայ պատմաբաները լսարաններում մինչև հիմա գլուխ են գովում, ոչ կա զոհ են տվել, ղալատ է կարել, ինչի եք տվել, որ մենք էլ ձեր Բյուզանդայի համար է, ուր է, եւ այլ։ Հիմա երկրորդ համաշխարհային հայ իհարկե, բա գլուխ են գողում, մինչեւ մի երկաթները գաղած շքը, այդ մի ռուս եկա Արցախում, օգնեց, մի խաղաղապահ կաղնի, մի հայի, մի սիգարետ տվել էս օրերին, Ղարաբաղում, կաղնի, զինվորը, տվել է, ուրեմն այսպես, եւ դա բան դարձավ, մի խոսքով դա գիտության շքանդ է, հիմա այդ բալանսը, տեսեք ասեցի, խոշ Հնդկաստանը, այսպես, դրանց մեջ ուժային անընդհատ փոխգործողություն կա, անընդհատ, անընդհատ, մեկը բարձրանում է զորանում, մեկը թուլանում է, դա երբ որ այդ բալանսը խախտվում է համաշխարհային քաղաքական ջան մեջ, աշխարհական կատաստրոֆաներ են լինում, պատերազմներ են լինում եւ այլն եւ այլն։ Հիմա մենք Ռուսաստանը մեռնում է եւ իմպուլսները հետը գնում են, ինքը ներս է գնում։ Հիմա մեր ժողովուրդը ինչ անում, ովքեր որ այդ վերլուծաբանները, որ ասում եք, ովքեր որ են, նայում են Ռուսաստանի քարտեզի վերը, տարածքին լրիվ ուղեղներ նանջատվում է, վիճակը չեն, բայց պետք է տեսնես մեջ ինչ է լցրած։ Ուրալից են գոմ, ինչ կա, Ուրալից էս գոմ, ինչ կա, բանակի մասին ասեցին։ Բայց դա ինչ կապ ունի Փաշինյանի մտածությունների հետ։ Ես հիմա ինչ մտա, ովքեր որ քաղաքականություն են վարում, առարկայական քաղաքականությունից դուրս գիշեր ցերեք նայում են բալանսի փոփոխությանը, ուժային, որ ազդագներն են այստեղ ուժեղանում, որոնք թուլանում, ով գնում է, ով գալիս է եւ անում, եւ քաղաքականությունը վարում են համասխան տղա եւ հաջողություն ունեն։ Դուք տեսնում եք Փաշինյանի գործողությունների մեջ այդ ձեր ասած շրջադարձային շրջադարձային գործողություններ։ Շատ զգուշավոր, բայց հաշվարկով, շատ զգուշավոր, որտեղ մենք փոքրենք, բայց լավ հաշվարկով։ Վերջին հարցը, ոչ նա Արարատ Միրզոյանի, կարող եմ աններ ասեմ, ինչի Արմեն Գրիգորյանի քայլերը մեջ չեք տեսնում դա։ Բարդադիրը ռուս լինեն, որ գովենք։ Լավ է, դեպքում հարցս հանում եմ, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ էինք զրուցում, զրուցուարը մեր Գայանը Արաքելյանը, բարին են ձեզ։